Հիմնադիր խորհրդարանի անդամների եւ արտարադատության նախարարության քրեակատարողական վարչության պետ Արթուր Օսիկյանի հանդիպումն այդպես էլ տեղի ունեցավ։ Մենք պահանջում ենք, որ պարոն Օսիկյանը բարեհաճի ներքին իջնի։ Հիմնադիր խորհրդարանի անդամներն ու նրանց աջակիցները քրեակատարողական վարչության պետից պահանջում էին երաշխիքներ տալ, որ Սասնա Ծռեր խմբի վիրավոր անդամներին պատշաճ բուժօգնություն կցուցաբերվի դատապարտյալների հիվանդանոցում։ Սակայն Օսիկյանն անդրդվելի էր։ Նա թեև պատրաստ էր ընդունել քաղաքացիներից մի քանիսին, սակայն թույլ չտվեց, որպեսզի հանդիպմանը ներկա գտնվեն նաև լրատվամիջոցների ներկայացուցիչները։ Եթե ինքը հարամարում է ժողովրդի ձայնը, եթե ինքը չի իջնում ժողովրդի ողոքը լսելու և պատասխան տալու, ապա մենք էլ հարամարում ենք այս կառույցը, հայտարարում ենք այս կառույցը որպես հանցագործների ողջ, որոնք դիտավորյալ միտումնավոր Այստեղից հիմնադիր խորհրդարանի անդամները շարժվեցին դեպի գլխավոր դատախազության շենք և միացան Կարո Եղնուկյանի ազատ արձակման պահանջով ակցիային։ Կարո Եղնուկյանն անազատության մեջ է հուլիսի 19-ից, սա նրա առաջին երկարատև բաժանումն է ընտանիքից։ Նրա բացակայությունը շատ է ազդում մեր վրա հոգեբանորեն, մանավանդ ազատուհու, որ դեռ 10 տարեկան է և ինքն իր ծնունդը 17 ամյակը պետք է նշեր առանց հայրիկի, դա նրա համար ուղղակի ցավալի բան է, փաստ էր։ Վերաքննիչ քրեական դատարանը մերժել է Եղնուկյանի խափանման միջոցը, կալանքը փոխելու վերաբերյալ միջնորդությունը, որոշումն առաջիկայում կփոխարկվի վճռաբեկ դատարանում։ Եթե կլինի հրաման ազատ արձակելու, ազատ կարձակեն, եթե չի լինի կպահեն, որտեղ այստեղ չկա իրավական ընթացակարգ, այստեղ չկա արդարադատություն։ Հիշեցնենք, որ Կարո Եղնուկյանին մեղադրանք է առաջադրվել պատանդ վերցնելուն, շենքեր, շինություններ, տրանսպորտի, հաղորդակցության կամ կապի միջոցներ զավթելուն աջակցելու հոդվածներով։